1915 թվականի իրադարձություններն այս տարվա ուղերձում Օբաման անվանել է սարսափելի։ Նա նշել է, որ հարկավոր է այնպես անել, որ նմանօրինակ սպանություններն այլևս չկրկնվեն, բայց ցեղասպանության փոխարեն նա կրկին գործածել է մեծ եղեռն արտահայտությունը։ Ոչ միայն Օբաման, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների ապագա հայ նախագահ երբեք չի արդասանի ցեղասպանություն բառը, որովհետև Թուրքիան Միացյալ Նահանգների ռազմավարական տաշնակիցն է եւ առաջիկայում որևէ նման արդահայտություն չի լինի։ Եվ ավելնորդ են այն հույսերը հայասարակության մեջ, որ միշտ կապվում է Միացյալ Նահանգների հետ։ Այստեղ մենակ Օբաման չի, մենք պետք է նկատենանք, որ այսօր սենատն էլ այդքան տրամադրված չէ ցեղասպանություն երկրորդ օգտագործելու, ասենք ներկայացուների պալատ ինչ որ միտեղ համաձայնում էր, բայց նաև սենատի խնդիրն է մեջ եկել։ Եվ ամենակարևոր հարցն է, որ ի վերջո չպետք է մոռանանք, որ Թուրքիան տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմնական դաշնակիցն է։ Սա Բարակ Օբամայի 2008 թվականի նախագահական ընտրաշավն է, որտեղ նա հայերին խոստանում է, որ 1915-ին Օսպանյան կայսրությունում հայերի զանգվածային կոտորածները կճանաչի որպես ցեղասպանություն։ Այս տարվա իր ուղերձում թեև չի արտասանել հենց ցեղասպանություն բառը, սակայն ընդգծել է, որ այդ իրադարձությունների նկատմամբ իր դիրքորոշումը չի փոխվել։ Մասնագետների վստահեցմամբ քաղաքականության մեջ միշտ էլ խոստումներ լինում են։ Նախագահի թեկնածուները կարող են խոստանալ այն, ինչ իրենց է ձեռնտու այդ պահին, իսկ արդեն նախագահ ընտրվելուց հետո միայն իր անձնական կարծիքով չէ, որ կարող է առաջնորդվել։ Սանտումված կարգ է քաղաքական կյանքում, այնպես որ թեկնածուի կարգավիճակում ամեն ինչ կարելի է հայտարարել, բայց նախագահի կարգավիճակում շատ դժվար է, որովհետև Օբամայից կախված չէ սա ամեն ինչը։ Մեզ համար կարևոր նա չի, Օբաման կօգտագործի թե չօգտագործի։ Այսօր մոտ 20 կամ մի քիչ ավել պետություններ աշխարհի ճանաչել են ցեղասպանությունը, Միացյալ Նահանգների մոտ 30 նահանգ ճանաչել են։ Մեզ համար կարևոր նաև, որ Թուրքիան ինքը ընդունի ցեղասպանությունը եւ ներողություն խնդրի։ Ինչպես պատմաբան Արմեն Աշխարյանը, այնպես էլ քաղաքագետ Մհերատյանը գտնում են, որ մենք ինքներս պետք է լեզու գտնենք Թուրքիայի հետ, որովհետև ցեղասպանություն բառը եղեռնից տարբերվում է հենց նրանով, որ այն իր մեջ պարունակում է նաև բնազրկման իմաստը, այսինքն հարկավոր է չանտեսել նաև տարածքային ամբողջականության ճանաչման խնդիրը։ Մյուս կողմից էլ, ըստ քաղաքագետի, անընդունելի է պատմաբանների հանձնաժողովի ստեղծման գաղափարը։ 1915 թվականին կատարվածը անհերքելի փաստ է ու եւս մեկ անգամ ստուգման կարիք չունի, ասում է պարոնատյանը։ Միամտություն կլի կարծել, թե Թուրքիան այսօր իր արխիվներում որևէ մի փաստաթուղթ թողած կլնի ցեղասպանության վերաբերող, որ պատմաբանները հավաքվեն արխիվ ուսումնասիրեն, տեսնեն եղել է թե չէ։ Դա անիմաստ բան է։ Մասնագետների կարծիքով չպետք է թույլ տալ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման գերտերությունը կամ Եվրամիությունը ցեղասպանության հարցը Թուրքիայի դեմ օգտագործեն որպես պատժիչ փայտիկ, վերջինիս սաստելու կամ վախեցնելու նպատակով։ Տարածքսկզբի կոտորածը մեր ցավն է, հետևաբար մենք ինքներս ենք ելք գտնելու սեփական ցավը մեղմելու համար։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։